Մենք պահանջ ենք ներկայացնել կրթության գիտության նախարարին, որպեսզի նա գա եւ ուսանողների հետ հանդիպում անցկացնի։ Լևոն Մկրտչյանը հենց հիմա պատրաստ է ձեզանից տաս հոգու ընդունել։ Եկ եղավ առաջին դասադուլը, այսօրվ երկրորդը։ Կարևոր է հասկանալ այդ դասադուլի բուն պատճառը, որով պիտի ասենք երիտասարդներին առաջարկենք չկատարել իրենց պարտականությունը։ Տարակետման ինստիտուտը այդ սահմանափակելու օրինագծով մենք կարծում ենք, որ սոցիալական առաջարկությունը չի վերականգնվել։ Ինչու՞։ Առաջին, կան այլ շատ ոլորտներ, որոնք օգտագործվում են բանակից խուսափելու համար։ Հիմա նայում ենք գիտությունների տեխնացու ունեցող աստիճանով, որոնք ստացել են գիտությունների տեխնացու, վերջի 4-5 տարիներն ենք նայել, գիտության մեջ մնացածը ընդամենը 15-17%։ Կոռուպցիոն ռիսկ ենք էստեղ շատ մեծ կուտակել։ Եթե նշում են, որ կան մարդիկ, ովքեր ասպիրանտուրան օգտագործում են որպես բանակից խուսափելու ձև, այո, դուք էլ եք ասել, մենք էլ ենք դա ընդունում, պաշտպանության նախարարությունները ասում։ Այո, բայց այդ մարդկանց կողքին մենք գտնում ենք, որ կան նաև մարդիկ, ովքեր իսկապես զբաղվում են գիտությամբ։ Խախտվում է կրթության անընդհատության սկզբունքը։ Ես պատմաբան եմ, ես խորհուրդ եմ տալիս, միակ գնացեք գրականության ինստիտուտի տնօրեն Դևրիկյանի հետ խոսեք։ Ես չեմ պատկերացնում, ինչ ընդհատում դուք պետք է ունենաք բակալավրից մագիստրատուրայի ճանապարհին, որ ձեզ հետո հնարավորություն չտա գրականությամբ զբաղվելու։ Բանակից հետո, երբ որ մարդիկ գալիս են, միգուցե նրանց մոտ գիտության նկատմամբ ցանկությունը մեծանում է, բայց այդ ցանկությունը ուղիղ համեմատական չի լինում նրանց հնարավորությունների։ Վերցրեք գիտությունների ազգային ակադեմիայի Ռուսաստանի կազմը եւ նայեք, թե այդ ակադեմիկոսներից քանիսն է ծառայել բանակում եւ խանգարել է նրանց այդ նույն ուղղությունների մեջ դառնալ ակադեմիկոս, թե չէ։ Կես միավորի տարբերություն է տալիս, իսկ հնարավոր չի արդյոք ընդունելության քննությունների ընդհանրակարգը մշակել այնպես, որ այդ կես միավորը իրապես գիտելիք արտահայտի։ 18-ը կես միավոր, թե 19-ը միավոր, հոգեվիճակի հետ կապված խնդիր է կարող լինել։ Պարտադիր չէ, որ այստեղ բան լինի, չարաշահում լինի։ Դուք եկել եք ինչ խնդրով, որպեսզի օրենքը հետաձգվի ազգային ժողովում, այդա ձեր առաջարկը։ Այո, այս բան։ Ես գտնում եմ, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Մենք սկսենք դասադուլ ու դասադուլը շարունակվելու է։ Այս օրինագիծը պարլամենտում է, անցել է բոլոր սահմանված ձևաչափերը, ինքը ունի քաղաքական ետևում բավականին ուժեղ հենարան, չեմ կարծում, որ այս օրինագիծը հետ վերադարձման ենթակա։ Բաղը կառավարության նիստի օրը կարող է հյուր գնալ։ Հալելույա։